Դուբայը այն վայրն է, որտեղ համատեղվում են նորարարական գաղափարները, շքեղությունը եւ հարմարավետությունը։ Քաղաքի իշխանությունները ցանկանում են Դուբայը դարձնել թրջող տաքսիների ծառայություն ունեցող առաջին քաղաքը աշխարհում։ Գերմանական Volocopter տեխնոլոգիական ընկերության թրջող տաքսիների փորձարկումները սկսվելու են արդեն տարեվերջին։ Տաքսիները նախատեսված են լինելու երկու ուղևորի համար։ Դրանք կունենան 2 մետր բարձրություն, համալրված կլինեն էլեկտրական շարժիչով, որը առավելագույնը կարող է 100 կիլոմետր ժամարագություն զարգացնել։ Նորույթը նախատեսված է առավելագույնը 30 րոպե օդում անցկացնելու համար։ Ոլորտի փորձագետների կարծիքով նոր փոխադրամիջոցների շահագործումը իսկական հեղափոխություն կիրականացնի տրանսպորտային համակարգում։ Դուբայի իշխանությունները մտադիր են այնպես անել, որ 2030 թվականի դրությամբ քաղաքային տրանսպորտի 25%-ը բաժին հասնի օդային տաքսիներին։ Audi ընկերությունն առաջին անգամ հանրությանը ցուցադրել է նոր սերնդի A8 առաջատար սեդանը։ Նորագույն ավտոմեքենան ցուցադրել են Լոս Անջելեսում։ Սարդ Մարթը վերադարձ տուն ֆիլմի պրեմիերայի ժամանակ։ Մեքենայով կինոթատրոն է ժամանել ֆիլմի գլխավոր դերակատար Թոմ Հոլանդը։ Նորագույն մոդելը համալրվելու է 4 էլեկտրաշարժիչով, կառավարելի շասիով, ավտոմատ կայանման համակարգով, ինչի համար վարորդի սրահում գտնվելը պարտադիր չէ, ինչպես նաև ավտոպիլոտ համակարգով։ Մեքենան ինքնուրույն կարող է արագություն հավաքել, արգելակել եւ տեղաշարժվել մինչեւ 60 կիլոմետր ժամարագությամբ։ Նորույթը առաջարկվելու է բենզինային շարժիչների լայն տեսականիով, 6-ից 12 խոցային, ինչպես նաև դիզելային եւ հիբրիդային ուժային համակարգով։ Մոդելի պրեմիերան կկայանա հուլիսի 11-ին Բարսելոնայում կայանալի Գագա Թնաժողովի ժամանակ, իսկ հանրային դեբյուտը կկայանա Ֆրանկֆուրտի սեպտեմբերյան ավտոսրահում։ Չինաստանը կառուցում է աշխարհում առաջին անտարք քաղաքը, փորձելով կրճատել թունավոր գազերի արտանետումները։ Ստեֆանո Բոյերի նախագծած քաղաքի կառուցման աշխատանքները այժմ իրականացվում են Գուանսի Չուանի ինքնավար շրջանում։ Բոյերին ավելի վաղ նախագծել է 2 անտարք երկնաքերեր, որոնց շինարարությունը նախատեսվում է ավարտել 2018 թվականին։ Շինարարական աշխատանքների ավարտին նախատեսվում է, որ քաղաքը կհյուրընկալի 30,000 մարդու։ Ծառերի եւ բույսերի առատության շնորհիվ քաղաքը տարեկան կկլանի գրեթե 10,000 տոննա ացխացթու գազ, 57 տոննա ավտոտող նյութեր եւ կարտադրի մոտ 900 տոննա թթվածին։ Այս տպավորիչ ցուցանիշներին քաղաքը կհասնի 100 տեսակի մոտ 1 միլիոն բույսերի, ինչպես նաեւ 40,000 ծառերի շնորհիվ, որոնք կտնկվեն բոլոր հնարավոր կառույցների ճակատամասերում։ Նոր Լուջրոու անտարք քաղաքը կմիանա գոյություն ունեցող Լուջրոու քաղաքին արագընթաց գնացքներով եւ էլեկտրական ավտոմեքենաներով։ Նախատեսվում է նաեւ, որ քաղաքը կապահովի իրեն արևային էներգիայով։ Հարավկորեական LG տեխնոլոգիական ընկերությունը վաճառքի է հանել 0.51 սանտիմետր հաստությամբ 77 դյույմ այնկնագծով 4K OLED էկրանով հեռուստացույց, որը արժե $20,000։ Մոդելը ներկայացվել էր փետրվարին, դրա առանձնահատկությունը աննախադեպ բարակությունն է, որի շնորհիվ տպավորություն է ստեղծվում, թե հեռուստացույցը ներկառուցված է պատի մեջ եւ դրա մի մասն է կազմում։ Թանկարժեք մոդելինքից վաճառքի է հանվել նաեւ ավելի մատչելի տարբերակը, որ ունի 65 դյումանոց էկրան եւ արժե $8,000։ Հեռուստացույցները գործում են LG-ի Web օպերացիոն համակարգի 3.5 ծրագրակազմի հիմքով։ Մեծ Բրիտանիայում սերֆինգի տախտակ է ստեղծվել, որը շարժվում է առավելագույնը 40 կիլոմետր ժամարագությամբ։ E-foil կոչվող սերֆինգի տախտակի ներքևի մասում տեղադրված ձողի վրա շարժիչ է տեղակայված։ Ձողի ողնափայտերի միջոցով տախտակը մնում է ջրի մակերեսից վեր, ինչի շնորհիվ եւ այն կարող է արագ շարժվել։ E-foil-ի արագությունը հնարավոր է կառավարել վահանակի միջոցով։ Տախտակի մարկոցն աշխատում է 1 ժամ։ Հատկանշական է, որ այն կարող է օգտագործվել թե խաղաղ, թե անհանգիստ ջրերի վրա։ Facebook-ի սոցցանցը iPhone-ի եւ Android-ի համար հավելվածներում գործարկելու է Wi-Fi-ի ամենամոտ կետի որոման գործառույթը։ Գտնել Wi-Fi ֆունկցիան նախկինում աշխատել է մի քանի երկրներում եւ հատկապես օգտակար է եղել այն վայրերում, որտեղ բջջային կապով համացանցը վատ է աշխատում։ Գտնել Wi-Fi ֆունկցիան կօգնի քարտեզի վրա տեսնել այն մոտակա ընկերությունները եւ կազմակերպությունները, որոնք իրենց էջերին նշել են հասանելի Wi-Fi-ի առկայությունը։ Wi-Fi-ի կետեր գտնելու համար անհրաժեշտ է Facebook-ի հավելվածում բացել լրացուցիչ էջը եւ հետո սեղմել գտնել Wi-Fi։
Հունգարիայում այս տարի R67 մայրուղու մի հատված կվերածվի երաժշտական ճանապարհի։ Նախաձեռնությունը, որը իրականացնելու է ավստրիական Strabag ընկերությունը, արժանալու է 212 միլիոն եվրո։ Ասֆալտը մեքենայի անիվների հետ շփումից սկսում է երաժշտություն հնչեցնել, ինչն էլ աշխուժացնում է վարորդներին։ Երկացանկը դեռևս հստակեցվում է։ Առաջին անգամ այդպիսի ճանապարհ ստեղծել են Հարավային Կորեայում, որի նպատակը եղել է վարորդների քնկոտության դեմ պայքարը, քունը ղեկին վթարների հաճախակի հանդիպող պատճառներից է։ Հայաստանում ստեղծված Վոլտերմեն խելացի դրամապանակը, որը օժտված է 5 եզակի գործառույթներով, մեկ օրում ավելի քան 67 000 դոլար է հավաքել բիզնեսի զարգացման համար։ Դրամական միջոցները հավաքվել են բիզնեսի ֆինանսավորման Indiegogo միջազգային պորտալում, որտեղ հետաքրքիր ստարտափի զարգացման հետաքրքրված ցանկացած անձ կարող է որոշակի գումար նվիրաբերել նախագծին։ Դրամապանակի ստեղծողներն ի սկզբանե ծրագրել էին բիզնեսի զարգացման համար մեկ ամսում հավաքել անհրաժեշտ 45 000 դոլարը, սակայն արդյունքները գերազանցել են նրանց սպասումները։ Դրամապանակը ունի GPS գործառույթ, որը օգտակար կլինի գողության դեպքում այն հայտնաբերելիս։ Դրամապանակում ներկառուցված է տեսախցիկ, այն լուսանկարում է գողի դեմքը եւ լուսանկարը ուղարկում տիրոջը։ Դրամապանակը ունի Bluetooth Alarm գործառույթ, որի շնորհիվ դրամապանակը համաժամանակեցվում է սեփականատիրոջ հեռախոսի հետ և ձայնային հաղորդագրություններ ուղարկում, եթե դրամապանակի և տիրոջ միջև հեռավորությունը մեծանում է։ Դրամապանակը ունի նաև Power Bank գործառույթ, որը թույլ է տալիս լիցքավորել հեռախոսը և այլ սարքեր։ Դրամապանակը կարող է ոչ միայն լիցքավորել սարքերը, այլև ապահովել դրանք համացանցով, շնորհիվ Wi-Fi hotspot գործառույթի։ Wi-Fi բաշխելու հնարավորությունն իր տեսակի մեջ եզակի է դարձնում հայկական դրամապանակը։ Դրամապանակը ստեղծող Ազատ Թովմասյանի մոտ գաղափարը ծնվել է այն ժամանակ, երբ իր երեխաներից մեկը դրամապանակը դրել է հեռուստացույցի հետևում, իսկ ընտանիքի անդամները, կարծելով, որ դրամապանակը և դրանում առկա փաստաթղթերը կորել են, երկար ժամանակ են ծախսել բոլոր փաստաթղթերի և բանկային քարտերի վերականգնման համար։ Իր բոլոր գործառույթներով հանդերձ դրամապանակը բավականին համեստ չափսեր ունի, պատրաստված է բնական կաշվից, դիզայնը լիովին մշակվել է Հայաստանում, սակայն արտադրությունը կկատարվի Չինաստանում։ Դրամապանակի վաճառքը ծրագրվում է սկսել 2018 թվականից։ Եվրոպական միությունը 2.42 միլիարդ եվրոյի չափով ռեկորդային տուգանք է սահմանել Google ընկերության համար, նշելով, որ տեխնոլոգիական հսկան չարաշահում է իր գերիշխող դիրքը որոնողական համակարգերի շուկայում, սեփական առցանց գնումների ծառայությունը զարգացնելու համար։ Բրյուսելը պնդում է, որ Google-ը չարաշահելով որոնողական համակարգում գերիշխող դիրքը, փոխել է իր համակարգում արված որոնումների տվյալները հոգուտ առցանց գնումների սեփական ծառայության։ Եվրամիության կառավարիչների հայտարարությունում նշվում է, որ Google-ի ընտրած մարտավարությունը իր առցանց գնումների ծառայության առաջխաղացման հարցում հակասում է Եվրամիության օրենքներին։ Ընկերությունը գնորդներին գրավում է ոչ թե մրցակիցների ավելի որակյալ ծառայություն մատուցելու, այլ շուկայում ունեցած գերիշխող դիրքի չարաշահման արդյունքում որոնման համակարգում իր ծառայությունը անընդհատ առաջարկելու միջոցով։ Հայտնի է, որ Եվրամիության կառավարիչները ընկերությանը 90 օր են տվել իր ապօրինի գործունեությունը դադարեցնելու համար։ Եվրամիությունը այս հարցի շուրջ 7 տարի հետաքննություն է վարել։ Google-ը հրաժարվել է ընդունել իրեն ներկայացված մեղադրանքները։ Facebook սոցիալական ցանցի օգտատերերի թիվը հասել է 2 միլիարդի։ Facebook-ի համայնքի ներկայացուցիչների թիվը պաշտոնապես 2 միլիարդի է հասել։ Մենք առաջ են գնում աշխարհը միավորելու հարցում, եւ այժմ եկեք համատեղ ուժերով մարդկանց ավելի մոտեցնենք իրար։ Մեծ պատիվ է ձեզ հետ լինել այս ճանապարհորդության ընթացքում, գրել է Մարկ Ցուկերբերգը իր պաշտոնական էջում։ Facebook-ի օգտատերերի թիվը 1 միլիարդի սահմանը հատել էր 2015-ի ամռանը, որոնց թիվը եւս 1 միլիարդով ավելացավ 2 տարվա ընթացքում։ Facebook-ը աշխարհում ամենատարածված սոցցանցն է։ Այն շարունակում է հանդես գալ նորույթներով, ավելացնելով նոր հնարավորություններ եւ գործառույթներ, որոնցից շատերը ընկերությունը ներկայացրել էր այս տարվա F8 կոնֆերանսին։